Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է համայն հայությանը Սուրբ Ծննդյան տոնի առիթով։ 2026 թվականը հայտարարենք ոչ միայն կրթվելու, այլև մեզանից մեր լավագույն տարբերակը կերտելու տարի՝ Աննա Հակոբյան։ Թրամփը չի հավատում Պուտինի նստավայրին հարվածելու մասին Ռուսաստանի Դաշնության հայտարարություններին՝ BBC։ Դանիայի և Գրենլանդիայի կառավարությունների ղեկավարները քննադատել են ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի մեկնաբանությունները կղզու վերաբերյալ։ Դոնալդ Թրամփը չի բացառել Կոլումբիայում թմրանյութերի մաքսանենգության դեմ պայքարի պատրվակով ռազմական գործողություն իրականացնելու հավանականությունը։ Պեկինը դատապարտել է ԱՄՆ-ի կողմից Մադուրոյի ձերբակալությունը։ ԵՄ-ն հանդես է գալիս Վենեսուելայում ժողովրդավարության խաղաղ անցման օգտին, որը պետք է իրականացնեն հենց վենեսուելացիները՝ Կայա Կալաս։ Վենեսուելայի ժամանակավոր առաջնորդը համագործակցություն է առաջարկել ԱՄՆ-ին։ Ռուբիոն կստանձնի Վենեսուելայի կառավարումը՝ Bloomberg։